Ուրեմն ես կյանքումս առաջին անգամ կբացեմ իմ YouTube-յան ալիքը։ Ես արդեն որոշել եմ YouTube-ի ալիքի անունը Jens եւ լոգո եմ դրել, որը դուրս չի գալիս։ Այս վիդեոյը մենք իրար հետ փոխելու ենք։ Ուրեմն համացանցում շատ երկար փնտրելուց հետո ես ընտրեցի լոգոն, սև սպիտակ լոգո, եւ հենց սա կլինի իմ ալիքի լոգոն։ Սա հիմա կտեղադրեմ ալիքի վրա, կփոխեմ իմ լոգոն, որտեղ իմ հին լոգոն դուրս չէր գալիս, որովհետև շատ կապույտ էր, շատ մուգ կապույտ էր։ Ալիքի լոգոն փոխելուց հետո ինձ պետք կգա հետնանկար, դրա համար հիմա մենք իրար հետ կփնտրենք հետնանկար իմ ալիքի համար, սև ու սպիտակ, երևի ինչ-որ մոմ կընտրեմ ես, տեսնենք։ Պիտի որ սազի սև սպիտակ իմ լոգոյի հետ։ Ոնց որ մոմը չի, որ մոմն է երևան, ավելի լավ կլինի։ Այսինքն։ Ահա, տես մոմի փոքր արտասվա երևում է։ Ալիքի անունը շատ սիրուն անուն է, Jens։ Այս ներքևի անունը Jens անունը արդեն զբաղված է, դրա համար գրել եմ Jens Jen, որտեղ զբաղված էր մենակ Jens անունը։ Ուրեմն այս իմ միկրոֆոնն է, ես պետք է այս վիդեոն այս միկրոֆոնով ձայնագրեի, բայց այս միկրոֆոնը իմ հեռախոսին չի գտնում, դրա համար հեռախոսի միկրոֆոնն եմ օգտագործել։ Տեսեք վերևից ինչ լուսավորություն է։ Այսօր ես հիվանդ եմ, ինչպես ձենից ես հասկացաք։ Կոնֆետի։ Ջերմուկ։ Դեն նանով թել կա, որ չոխում սորն է։ Այսինքն երկու հատ կա։ Մեկը կեսը խմել եմ։ Այս մեկը դեռ չեմ խմել։ Այտենց։ Ամեն գրիպի ժամանակ ես քթի կաթիլ ա շատ ակնում, մենթոլի չի երևում, տենց պիտի որ երևա մենթոլի համի շատ լավ ակնում։ Այս էլ համակարգիչս է։ Մութ ա, ոչ մի չի երևում։ Մոտ մի 30 րոպե նկարել եմ, 30-40 րոպե նկարել եմ, հեսա պետք է գցեմ իրար հետ մոնտաժ անենք, հետո մոնտաժի բանն եմ ձեզ ցույց տալու։ Հեսա վիդեոն ես անջատեմ, հեռախոսով եմ նկարում, պետք է ուղարկեմ համակարգչին, որ CapCut-ով մոնտաժ անեմ վիդեոն, որտեղ շատ երկար է ու կեսից ավել չեմ խոսում ընդհանրապես։ Սա ուղարկեմ, շարունակենք։ Ուրեմն վիդեոն ես արդեն մոնտաժում եմ։ Ես մոնտաժում եմ ու արդեն տեղադրել եմ YouTube։ Ուրեմն ես նաև արդեն պատրաստել եմ իմ վիդեոյի նկարը, նկարի վրա գրել եմ իմ առաջին ալիքը և այս հենց մի հատ կարմիր ուղեցույց եմ դրել, որ ավելի հետաքրքիր կդարձնի։ Ու ես քիչ անց արդեն կտեղադրեմ վիդեոն ալիքում ու ցույց կտամ ձեզ ընթացքը։ Ուրեմն հիմա ես արդեն գրեցի անունը, հիմա այս անունը copy կանեմ, կդնեմ որպես վիդեոյի նկարագրություն ու կավելացնեմ հեշթեգներ։ Տեղադրենք նկարը ու վերջ։ Վերջ։ Տեղադրած է վիդեոյի նկարը։ Հիմա ժամը 10-ն է, վիդեոն չեմ տեղադրի, այս վիդեոն դուք կտեսնեք 03-ը 12 2025 թվի առավոտվա ժամը 12-ին։ Մեկ էլ գրեմ նպատակ վիդեոյի համար։ Պլյուս ավելացրեցի նպատակ 1 միլիոն դիտում և 100 000 բաժանորդ։ Հուսով եմ այս վիդեոն ինձանից բացելի մարդ կնայի։ Վերջ, այսքան էր իմ առաջին վիդեոն YouTube-ում, հուսով եմ հետաքրքրեց ձեզ, խնդրեմ բաժանորդագրվեք ալիքին, տնեք լայքերը։ Ուրեմն եթե դուք դիտում եք այս վիդեոն ու դիտումները հավաքել, ինչ որ չափով subscribe-ները հավաքել, ես անպայման կշարունակեմ։ Իսկ եթե ոչ, ուրեմն սա իմ վերջին, իմ առաջին ու վերջին վիդեոն էր։ Հաջողություն ձեզ, հուսով եմ դիտումներ ու բաժանորդներ կհավաքի ու ես կշարունակեմ իմ կոնտենտը։